ստացման գլխավոր հովանավորն է Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել եւ ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start, Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի եւ Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով եւ հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz Magnishi ավտոմեքենաներով։ Mobil Start, սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Armenia, յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող Քեշուա եւ Սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում։ Քեշուա Armenia, հասցե Խորենացի 165/2 Metax Gold-ի հարևանությամբ։ Մանրամասների համար 091-20-17-04 Քեշուա Armenia։ Ողջույն, Կրկին ավտոդրայվն է եթերում եւ մենք շատ ուրախ ենք, որ կարողանում եք ձեր թանկագին ժամանակից մի փոքր հատկացնել մեր հաղորդմանը։ Մենք միշտ աշխատում ենք մեր հեռուստադիտողին դարձնել հայկական եւ ինչու՞ չէ, նաեւ տարածաշրջանի ավտոմոբիլային իրադարձությունների մասնակից։ Այսօր Կրկին մեր ուշադրությունը սևեռվել է Բարձունքի հաղթահարման Կովկասի 2016 թվականի գավաթի առաջնության վրա։ Կարծում եմ, մեր նախորդ հաղորդումներից արդեն տեղյակ եք, որ այն անցկացվում է 4 փուլով։ Այժմ մենք անդրադառնանք երկրորդ փուլին, որն անցկացվում է Վրաստանում։ Մարզիկներն արդեն տեղում են, իսկ նախապատրաստական բոլոր աշխատանքների ավարտից հետո ազդարարվում է մրցության սկիզբը։ Մեկնարկում է Մևլութ Մելաձե։ Նրա մեկնարկային համարն է 1։ Այս անգամի տարբերություն այս մրցության Հայաստանում անցկացված առաջին փուլի մասնակիցների քանակն ավելացել է։ Իհարկե, սա ողջունելի փաստ է, քանի որ մրցությունն ավելի հետաքրքիր է դառնում։ Մևլութը տպավորիչ կողասանքով անցնում է հերթական շրջադարձը։ Մևլութն ավարտում է եւ նրա արդյունքն է 4:27.04 վայրկյան։ Մեկնարկում է երկրորդ համարը։ Շատ հետաքրքրական է, որ մրցությանը մասնակցում են այսպիսի ռետրո ավտոմեքենաներ։ Կարծում եմ, դա միայն շքեղություն է հաղորդում մրցությանը։ Տեսեք, թե ինչ վարպետությամբ է անցնում այս արշավորդը հերթական շրջադարձը։ Հաջորդը մեկնարկի մոտ է Իրակլի Լոբջանիցեն։ Նա կրում է 3 համարը։ Իրակլին նետվում է առաջ։
հերթական շրջադարձը։ Երևում է հայաշավորտներին բավական անհաշտ մրցակիցներ են բաժին հասել։ Իրակլիի ցուցանիշն է 3 րոպե 47.77 վայրկյան։ Այժմ մեկնարկի մոտ է Շալվա Ցիխելաշվիլին։ Շալվան բավական լավ է ընթանում, նա կարծես չի էլ նկատում շրջադարձերը, երևում է լավ է պատրաստված։ Շալվան գրանցում է 3 րոպե 33.95 վարկյան ցուցանիշ։ Մեկնարկում է 6-րդ համարը, Շոթա Բաբիլոձե։ Շոթայի ավտոմեքենան բավական խոստումնալից տեսք ունի, սակայն ընթացքը ցույց կտա, թե ինչ հնարավորություններ ունի նա։ Հերթական շրջադարձը Շոթան անցնում է բավական կտուվ։ Շոթան ավարտում է մրցելույթը, նրա արդյունքն է 3 րոպե 42.42 վարկյան։ Հաջորդ մեկնարկը, 9 համարի տակ կրկին վրացական անձնակազմ է, Գիորգի Արջևանիձե։ Գյորգին հաստատում է արշավորդի իր բարձր կարգը, նա բավական լավ է ընթանում։ Եվս մեկ շրջադարձ։ Գյորգին ավարտում է մրցելույթը 3 րոպե 32.86 վարկյան արդյունքով։ 10 համարի տակ մեկնարկում է Իրակլի Կակաուրիձեն։ Ընդհանուր առմամբ BMW-ները իրենց բավական լավ են դրսևորում տարբեր մրցելույթների ժամանակ, տեսնենք ինչ արդյունք ցույց կտա Իրակլին։
3 րոպե 34.40 վայրկյան։ Իրաքին ընդամենը 2 վայրկյանով է զիջում Գյորգին։ Մեկնարկում է 11 համարի տակ հանդես եկող Դավիթ Խաչիձեն։ Մրցակցությունը բավական թեժացել է, մրցաշահորդների ցուցանիշները շատ մոտ են միմյանց։ Հերթական շրջադարձը և առաջ։ Դավիթի արդյունքն է 3 րոպե 38.64 վայրկյան։ Վերջապես մեկնարկում է հայկական առաջին անձնակազմը։ Վարդան Մկրճյան, համար 13։ Հուսով ենք Վարդանին կհաջողվի զբաղեցնել բարձր հորիզոնական։ Վարդանն անցնում է շրջադարձը շրջադարձի հետևից։ Ահա և վերջ, Վարդանն ավարտում է մրցելույթը 3 րոպե 55.37 վայրկյան արդյունքով։ Համար 15 Արսեն Մանուկյան, Արսենը երկրորդ մասնակիցն է Հայաստանից, առաջին փուլի ժամանակ Արսենին չհաջողվեց բարձր տեղ զբաղեցնել, տեսնենք այժմ ինչպիսի արդյունք ցույց կտա։ Ընդհանուր առմամբ այս առաջնությունը արշավորդների համար սեփական հմտություններն ավելացնելու բացառիկ հնարավորություն է։ Արսենն ավարտում է 4 րոպե 8.22 վայրկյան արդյունքով, չի կարելի ասել, որ սա լավագույններից է։ Հերթը Հայաստանը ներկայացնող արշավորդ Արթուր Հարությունյանինն է։ Արթուրը հանդես է գալիս 21 համարով, նա տեղից պոկվելով նետվում է առաջ։ Արթուրը բոլորանները անցնում է բավական մեծ արագությամբ։ Ավարտում է նաև Արթուրը, նրա ցուցանիշն է 4 րոպե 4.97 վայրկյան, Արթուրը շատ քիչ է զիջում զուրաբին։ Այժմ հերթը Անդրանիկ Հարությունյանինն է, համար 22, տեսնենք ինչ արդյունք ունենա այս անգամ Անդրանիկը։ Անդրանիկը աստիճանաբար արագություն է հավաքում։ Անդրանիկն անցնում է հերթական ոլորանը։ Նա բոլոր ջանքերը ներդնում է լավ հանդես գալու համար։ Նա բարձր արագությամբ անցնում է ևս մեկ շրջադարձ։ Անդրանիկը մոտենում է վերջնագծին, նրա արդյունքն է 4 րոպե 9.65 վայրկյան։ Հերթը Գյորգի Խաբալաշվիլիինն է, համար 23։ Այժմ նա կփորձի հաղթահարել մրցուղու խոչընդոտները։ Կտրուկ անցում։ Գյորգին շրջադարձերն անցնում է բավական լավ։ (Դդդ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 դ
Գյորգի ցուցանիշն է 4 րոպե 16.14 վայրկյան։ Էդուարդ Եղյանն է մրցուղու վրա։ Նա կրում է 24 համարը։ Էդուարդը պոկվում է տեղից և նետվում առաջ։ Էդուարդը ջանք չի խնայել իր բոլիդը մոդիֆիկացնելու համար։ Հուսով ենք այդ մոդիֆիկացիաները հաղթանակ կբերեն Էդուարդին։ Նրա արագությունը բավական տպավորում է։ Հերթական ոլորանները։ Մրցելույթն ավարտում է նաև Էդուարդը։ Նրա արդյունքն է 4:30.76 վայրկյան։ Չենք կարող ասել, թե սա նրա հնարավորությունների սահմանն է։ Հաջորդը մեկնագծի մոտ է Գյորգի Բիդինաշվիլին, համար 26։ Գյորգին տեղից պոկվելով նետվում է առաջ։ Նրա ընթացքը տպավորում է։ Սոս, Գյորգին վթարի պատճառով չի կարողանում ավարտել մրցելույթը։ Բարեբախտաբար վնասվել է միայն ավտոմեքենան։ Վերջին մեկնարկը 32 համարով հանդես է գալիս Սերգեյ Տանդոևը, նա նետվում է առաջ։ Սերգեյը բարձր արագությամբ անցնում է հերթական շրջադարձը։ Եվս մեկ ոլորան հետևում է։ Իր մրցելույթն ավարտում է նաև Սերգեյ Տամդոևը։ Նա գրանցում է 4:37 ցուցանիշ։ Այսպիսով ավարտվում է Կովկասի 2016 թվականի գավաթի առաջնության երկրորդ փուլը։ Ցավոք, հայկական ոչ բոլոր անձնակազմերը կարողացան մրցանակային տեղեր գրավել։ Դա հաջողվեց անել միայն Անդրանիկ և Արթուր հայր և որդի Հարությունյաններին։ Նրանք իրենց դասում գրավեցին համապատասխանաբար 3-րդ և 2-րդ տեղերը։ Շնորհավորում ենք նրանց և մաղթում նորանոր մարզական հաջողություններ։ Շնորհավորում ենք նաև մյուս մրցանակակիրներին և մյուս հայ արշավորդներին։ Մեզ մնում է միայն հրաժեշտ տալ ձեզ։ Առաջիկայում մենք դեռ առիթ կունենանք անդրադառնալու այս մրցությանը։ Ուզում եմ հույս հայտնել, որ այսպիսի մրցությունները կկրեն շարունակական բնույթ։ Միայն հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել մեր պաշտոնական կայքում www.autodrive.am։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մոբիլ Ստարտ։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել և ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Մոբիլ Ստարտ, Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի և Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով և հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz մակնիշի ավտոմեքենաներով։ Մոբիլ Ստարտ, սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Արմենիա, յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող Քեշուա և Սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում։ Քեշուա Արմենիա, հասցե Խորենացի 165/2 Մետաքս Գոլդի հարևանությամբ։ Մանրամասների համար 091-20-17-04։ Քեշուա Արմենիա։ Դրել եմ